Բարի գալուս Սիվիլնետ տաղավարում հյուրընկալել եմ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի։ Տիկին Այվազյան, 2018 թվականի հեղափոխությունից անցել է գրեթե 8 տարի, այդ ժամանակից շատ էր մեղադրվում քաղաքացիական հասարակությունը, որ իշխանության հետ մեղրամսի մեջ է։ Ինչ եք կարծում, արդյոք ավարտվել է այդ մեղրամիսը, թե ոչ։ Հիմա արդեն կարող ենք այդպես ֆիքսել թե ոչ, եւ եթե չի ավարտվել, ապա ինչու չի ավարտվել, որովհետեւ դեռևս շարունակվում են այդ մեղադրանքները քաղաքասարության, այդ թվում այն ներկայացուցիչների կողմից, որոնք նախկինում եղել են այդ քաղաքասարության ակտիվ անդամ։ Մեղրամիս կարծում եմ, որ եղել է, բայց այնքան երկար չի եղել, ինչքան որ մեզ մեղադրում են։ Մեղրամիս հատկապես եղել է 2018 թվականին, մինչև խորհրդարանական ընտրությունները, մինչ այդ մենք հիշում եք, որ ունեինք այսպես ասած հեղափոխական հետհեղափոխական կառավարություն, կոալիցիոն կառավարություն, ունենք խորհրդարան, որը նախկինն էր, այդ ժամանակահատվածը շատ խոցելի էր եւ իսկապես շատ զգուշավոր ենք, բայց կարծում 19 թվականից հետո, երբ որ արդեն խորհրդարանը եւս փոխվեց եւ ակնկալիքները մեծացան, նաեւ որ ռեֆորմների համար կարծես թե այլևս չկան խոչընդոտներ եւ իշխանությունից արդեն ակնկալվում էր ինչ որ արդյունքներ, սկսվեցին, հա, կարծես նաեւ ռեֆորմների նկատմամբ ավելի մեծ պահանջները, դրանից հետո կարծում եմ մեղրամիս չի եղել։ Մեղրամիս նաեւ պետք է հասկանալ ինչն են կոչում։ Շատ քննադատներ, այսպես ասեմ, մեզնից ակնկալել են, որ մենք նույն պահանջները պետք է ներկայացնենք կամ նմանատիպ դիրքավորում պետք է ունենանք ինչ որ Սերժ Սարգսյանի կառավարության նկատմամբ, բայց դա անհնարին է իմ կարծիքով, որովհետև կախված է թե դու ում հետ ես հարաբերվում, ում հետ ես համագործակցում կամ դիմացդ ով է եւ ումից ինչ ես պահանջում եւ այն պահանջները, որ այն ժամանակ, երբ որ մենք ունեինք, երբ որ կոռուպցիայի թեմայով ես օրինակը բերեմ երևի, որ մենք որևէ ակնկալիք անկեղծ ասած նույնիսկ չունեինք այդ կառավարությունից, որովհետեւ հասկանում ենք, որ այդ կոռուպցիոն բուրգի գագաթում ով է կանգնած եւ մենք շատ փոքր հաջողություններով էինք երբեմն ուրախանում եւ նաեւ քննադատություն էր մեր բավականին սուր այդ առումով հիմա մենք իհարկե էլի քննադատում ենք, բայց նաեւ տեսնում ենք, որ այնուամենայնիվ կա քաղաքական կամքը թե դա որքանով է լիարժեք դրսևորվում, որքանով է արդյունավետ, որքանով են ռեֆորմները արդյունավետ, դա այլ հարց է իհարկե, բայց այնուամենայնիվ կարծում ենք, որ քաղաքական կամք կոռուպցիայի դեմ պայքարում ինչ որ արդյունավետ արդյունքներ գրանցելու արկա է, շատ դեպքերում նաև մենք նկատում ենք ավելի ցածր օղակներում ենթադրենք կամքի կամ կամային այդպես կամային դրսևորումներ իրականացնելու, արդյունավետ իրականացնելու, բայց դա կարծես այլ խնդիր է։ Կարծում եք վերին օղակները ցանկանում են փոխել կոռուպցիան Հայաստանում կամ նվազեցնել սորին օղակները ընդդիմանում են։ Չէ, այդպես չէ ձևակերպի, ես ավելի շուտ նկատի կունենայի, որ այնուամենայնիվ կարծում եմ, եթե իշխանությունը անվանենք բուրգ, կարծում եմ այնուամենայնիվ կա այդ քաղաքական կամքը արդյունք գրանցելու։ Թե արդյունքով ինչ է հասկանում, միգուցե դա այլ հարց է, իհարկե կա ավտոկրատիկ կառավարման դրսևորումներ, հատկապես ներքին առումով, բայց ամեն դեպքում մենք նկատում ենք այդ կամքը, մենք չենք կարող անտեսել։ Ու մի բան էլ ուզում եմ նշել, կարծում եմ շատ կարևոր է, երբ որ մարդիկ խոսում են ռեֆորմների իրականության մասին, շատ դեպքերում իրենք նախընտրում են դնել մի գույնի ակնոցներ, սև ակնոցներ կամ վարդագույն ակնոցներ։ Երբ որ մի գույնը դու դնում ես, դու բնականաբար չես տեսնում այլ գույները։ Ես կարծում եմ մեր խնդիրը պետք է լինի օբյեկտիվ գնահատականներ տալը եւ տեսնելը եւ դրականը եւ բացասականը այլապես մեր դրական միայն դրական տեսնելը դա որևէ արդյունքի չի բերի եւ ընդհակառակը շատ կվատթարանա իրավիճակը, քանի որ իրավիճակը այնպես չի որ վարդագույն է եւ ընդհակառակը Եվ այդ առումով կարծում ենք, որ մեր խնդիրը պետք է լինի գնահատել այն ինչ որ կա եւ պահանջել շատ ավելին։ Շատ լավ, տեսեք, Տիկին Այվազյան, նախկինում քաղաքացիական հասարակությունը, ես էլ որպես այդ քաղաքասարակության ինչ-որ առումով մաս, թե լրագրող, թե նաև հասարակական կազմակերպությունում էի այդ ժամանակ աշխատում, մենք շատ պահանջատեր էինք այդ ժամանակ։ Մեզ չէր հետաքրքրում իշխանության հնարավորությունները, կարողությունները, քաղաքական կամքի հետ կապված հարցերը, վերևների օղակները ձգտում են, ներքևները չեն իրականացնում եւ այլ եւ այլ։ Մի փոքր նմանվում էինք այդ առումով նաև լավ իմաստով այն պահանջող երեխաներին, հա, որ իր համար հետաքրքիր չի ծնողը հնարավորություն ունի թե չունի, ինքը պահանջում է, իրեն պետք է։
իհարկե։ Լավ իմաստով եմ սա ասում, բայց հիմա ինչ որ առումով շատ ավելի հասկացող է դարձել քաղաքասարակությունը, փորձում է դրության մեջ մտնել, օբյեկտիվ տեսնել իրավիճակը, տարբեր ակնոցներ դնել, ինչպես դուք եք ասում, սա ընկալումների հարց չի առաջացնում քաղաքասարակության նկատմամբ, վստահությունը չի խաթարում քաղաքասարակության նկատմամբ։ Առաջին հերթին կառաջարկեի քաղաքասարակությունը առհասարակ որպես միասնական օրգանիզմ չդիտարկել, քաղաքացիական հասարակության մեջ կան շատ տարբեր տիպի կազմակերպություններ եւ բնականաբար ես չեմ պատրաստվում բոլորի անունից խոսելու։ Շատ լավ, իհարկե։ Բայց ես կարծում եմ, որ մեր բարագայում, մասնավորապես մեր մասին ճիշտ կլինի խոսելը, մեր պահանջները չեն պակասել, մեր պահանջները բազմապատիկ են, պարզապես մեր կոմունիկացիայի կանալները, խողովակները կար իշխանությունների հետ շատ ավելի ընդարձակվել են եւ եթե առաջ մենք այլ տարբերակ չունեինք երբեմն, հա, իհարկե կային հանդիպումներ, այդպես իմիտացիաներ, եղել են, անշուշտ եղել են, մենք ինքներս ենք որոշ տարիների ներգրաված եղել նույն հակակոռուպցիոն խորհուրդներում կամ ինչ որտեղ նաև աշխատել ենք այն ժամանակվա էթիկա հանձնաժողովի հետ, որոշ չափով արդարադատության նախարարության հետ, բայց մենք ինչպես արդեն նշեցի, մեր պահանջները շատ քիչ էին, որովհետև նաև հասկանում ենք, որ ակնկալելու տեղ չունենք, չգիտենք ումից ինչ կարող ենք ակնկալել։ Հիմա մեր պահանջները շատ ավելին են, այսինքն այն դիրքավորումը, որի սկզբանը եւ հեղափոխության ժամանակ եւ հետո ցույց է տրվել, որ այս իշխանությունը հայտարարում է առնվազն, որ պայքարում է կոռուպցիայի դեմ, մենք պահանջում ենք, որ դա նյութականանա եւ պարզապես մեր այն ժամանակ եթե մենք բացի այդ մի քանի իմ նշածներից մենք շատ մեր ձայնը տեղ հասցնելու հնարավորություն իրական չունենք եւ մենք բացի հայտարարություններից, բացի ասենք միջոցառումների ժամանակ քննադատելուց եւ բացի փողոց դուրս գալուց ուրիշ եղանակներ չունենք։ Հիմա մենք շատ ավելի շատ խողովակներ ունենք եւ որոշները շատ այդքան էլ տեսանելի չեն եւ դա կարող է թվալ, որ մեր պահանջներն են պակասել, կարող եմ հավաստիացնել, որ մեր պահանջները տասնյակ անգամներով ավելացել են, քանի որ ակնկալիքներն են ավելացել եւ քանի որ պահանջների նկատի ունեմ այդ խողովակներով եք ներկայացնում եւ ոչ թե ոչ միայն, չէ, ոչ միայն, կարծում եմ որոշ դեպքերում մենք նաեւ հանրային ենք հայտարարում, մենք ունենք հայտարարություններ տարբեր թեմաներով, որոնք որ երբեմն դրանք նաև այդպես դեմոնստրատիվ, այսինքն նաև կարևորում ենք, որ դա հրապարակային հայտարարել, որոշ դեպքերում դա անում ենք այն ժամանակ, երբ որ մենք տեսնում ենք, որ մեր ասածները տեղ չեն հասնում։ Մենք դա անում ենք եւ կարծում այդ քննադատությունը եւ հատկապես նախկին քաղաքասարակության ներկայացուցիչների կողմից շատ անարդար է եւ առավել եւս երևի իմաստ կունենա այդ քաղաքասարակության ներկայացուցիչներին հարցել, իսկ իրենք ինչ են արել այս տարիների ընթացքում։ Քաղաքասարակության ներկայացուցիչները իրենց հետ խոսել են նաեւ նրանցից ոմանք, ովքեր որոշել են մտնել քաղաքականություն, դրա մասին եւս զրույց ծավալել ենք։ Հիմա, քանի որ դուք եք, ձեզ եմ հարցնում։ Տիկին Այվազյան, կոռուպցիայի հետ կապված հարց ճիշտ ասած ցանկանում եմ մի քիչ ավելի ուշ տալ, բայց քանի որ չափողը դուք եք կոռուպցիայի հիմնական կազմակերպություններից եք, որ չափում է իսկապես հանրային ընկալումները կոռուպցիայի հետ կապված, համաթիվը, կոռուպցիայի ընկալման համաթիվը։ Ուստի դուք ասում եք, որ դուք տեսնում եք այդ քաղաքական կամքը պայքարելու կոռուպցիայի դեմ, հա? 2020 թվականին 21 թվականի արդյունքները, որ դուք 21 թվականին, որ 20 թվականի արդյունքները դուք ներկայացրեցիք, Հայաստանում համաթիվը 49 էր։ Ձեր կազմակերպությունն ասում է, երբ որ 50-ից ներքև է, ինքը խնդրեմ է արդեն, հա? Բայց այնուամենայնիվ ինքը համարվում էր, որ բավական առաջընթաց կա 49-ը, երբեք այդպիսի ցուցանիշ չէր եղել Հայաստանում։ Բայց դրանից այս կողմ այդ ժամանակ կառավարությունը թիրախավորում էր կոռուպցիայի դեմ պայքարը, կառավարության նաև նախընտրական ծրագիրներ արտահերթ ընտրությունների եւ այլը, եւ ասում է հետեւյալ այդ նախընտրական ծրագրում կոռուպցիայի դեմ պայքարը պետք է դառնա արժե համակարգի մաս, քաղաքացիների մեջ պետք է ձևավորվի անձնապես կոռուպցիա մերժելու եւ դրա դեմ պայքարելու վարքագիծ։ Բայց դրանից այս կողմ մենք ունենք մի իրավիճակ, որ ձեր կազմակերպության ներկայացրած արդյունքներով կոռուպցիայի ընկալման հավանթիվը վատթարացել է, 46 միավոր է դարձել, հնարավոր 100-ից։ Ինչու՞ չեք հայտարարում, որ կոռուպցիայի դեմ պայքարում այս կառավարությունը 21 թվականից այս կողմ ձախողել է։ Նախ մենք հայտարարում ենք, որ կոռուպցիայի դեմ պայքարում լճացում է արձանագրվում, մենք դա ամեն տարի, այս վերջին տարիներին, երբ որ իսկապես լճացում է եւ այդպես տատանվում է, հա,
նիշը մենք ամեն տարի դրա մասին Եվ խոսում կամքի արտացոլում է։ Գիտեք ինչ, մենք շատ դեպքերում շատ բաներ խառնում ենք իրար, կարծում եմ, նաև կուզենամ մի փոքր մեկնաբանեի նաև այդ կոռուպցիայի ընկալման համաթիվը։ Նախ ասեմ, որ դա մենք չենք չափում, դա չափվում է մի շարք կազմակերպությունների ուսումնասիրությունների ագրեգացված տվյալների հիման վրա մեր Transparency International քարտուղարությունն է ագրեգացնում եւ որևէ կերպ չի չափում եւ ներկայացնում է այդ արդյունքները։ Մենք ավելի շատ փորձում ենք դա հասկանալ, ինչ կարող է պատճառնել եւ մեկնաբանել։ Եթե մենք հիշենք հեղափոխությունից անմիջապես հետո ռեֆորմները իրական ուշ սկսվեցին, եթե անկեղծ ռեֆորմները սկսվեցին ավելի ուշ, քան նույն այդ կոռուպցիայի ընկալման համաթվի այդ մեծ ցածկը գրանցվել էր։ Եվ բայց ցածկը գրանցվել էր նրա արդյունքում, որ կային խոստումներ, կային ակնկալիքների հիման վրա էր ցածկը կային ակնկալիքներ, այդ ժամանակահատվածում կար իրավագիրառ, հա, պրակտիկայի կարծես դրսևորումներ, որ կոռումպացված ինչ որ պաշտոնյաների հետևից նրանց նկատմամբ ինչ որ քրեական գործեր էին հարուցվում, կաշառքը որպես այդպեսին կային վախեր, որ կաշառք վերցնելու, կաշառք տալու եւ քանի որ այդ ուսումնասիրության մեջ ներգրաված են լինում բիզնեսները եւ փորձագետները, նաեւ բիզնես միջավայրում կար բավականին մեծ առաջընթաց եւ մենք ինքներս եւս մեր զուգահեռ այլ ուսումնասիրություն էինք արել եւ իսկապես բիզնեսները եւս արձանագրում էին 20 թվականի, հա, տվյալներով առնվազն այդպիսի զարգացում։ Սակայն հետո արդեն իրական ռեֆորմները սկսվեցին հենց երևի 19-ի վերջում, 20 նույնիսկ պատերազմից հետո ավելի ակտիվացավ, բայց հակակոռուպցիոն մարմինները այդ ժամանակ ձևավորվեցին։ Այո, բայց եւ դա ճիշտ է նկատում, որ դա էլ կարծես պարադոքսալ, որ փաստորեն ռեֆորմներ ավելի ուշ են սկսել, բայց արդեն արձանագրվում է այդ հետընթացը, որովհետեւ ռեֆորմներին երևի էլ պետք է տարանջատենք ռեֆորմներին զուգահեռ կա ռեֆորմների իմպլեմենտացիա կամ զուգահեռ իրականություն, երբ որ մի դեպքում հայտարարվում է, որ եւ իրականացվում են իրական ռեֆորմներ իրականացվում են, մենք չենք կարող դա ժխտել, բայց դրան զուգահեռ կա ինչ որ պրակտիկա, որ կան, չգիտեմ, հովանավորչություն, կա բիզնեսներին ջրարտոնությունների տրամադրում, ինչ ակնկալիքներ ունենալով, կան ծանոթ բարեկամներին աշխատանքի ընդունում, այդ դեպքերը կան եւ նրանք ավելի շատ սկսեցին դրսևորվել արդեն 20-ից հետո, որովհետեւ 18-ից 20 ժամանակահատվածը ըստ էության այդ ինչպես արդեն նշեցի առաջին տարին դա դեռ այդպես խառը իշխանություններ, հետո նոր իշխանություններ եկան դեռևս այդքան կարծես ամուր չէին երևի, որպեսզի կոռուպցիոն դրսևորումները տեղի գտնեին, հետագայում երբ որ ամրապնդվեցին դիրքերը, մարդիկ իրենց ավելի ազատ են զգում բնականաբար, ինչքան շատ են մնում իշխանության եւ այդպիսի դրսևորումներ շատանում են։ Ես դրան եմ վերագրում պատճառը, որ մի կողմից ռեֆորմներն են, որոնք թղթի վրա են կարծես թե ոչ ամբողջությամբ, բայց այնուամենայնիվ մարմինները կան, հակակոռուպցիոն դատարան, հակակոռուպցիոն կոմիտե, կոռուպցիայի դեմ պայքարի հանձնաժողով, հա, ես չեմ սխալվում։ Գիտեք, այո, կան եւ ճիշտ չի լինի ասել, որ այդ մարմինները չեն աշխատում, նրանք աշխատում են, իհարկե կարելի է հարցակային տակ դնել միգուցե արդյունավետությունը կամ ակնկալիքները, բայց այնպես չի, որ դրանք չեն աշխատում եւ մենք ներողություն, բայց մինչեւ 18 թվականը առհասարակ չենք ունեցել իրավագիրառ պրակտիկա։ Մենք չունեինք մի 10 տարի հակակոռուպցիոն ռազմավարության մեջ գրում էին, որ մի 10 տարի հետո կորոշեն ունենալ իրավապահ մարմին, թե չէ։ Այսինքն մենք եթե փորձեք հիշել, եթե ժամանակ այնպիսի չինովնիկներ էին ղեկավարում, որ եթե փորձեք հիշել, թե քանի հոգի է կոռուպցիայի գործով քրեական վարույթի քրեական հետապնդման արժանացել, ապա դրանք երևի մի ձեռքի մատների վրա կամ երկու ձեռքի մատներ։ Մեկը բարձրաստիճան էր, մի երկու դեպք մի քիչ ավելի ցածր։ Այսինքն այդ համեմատության մեջ իհարկե կա, այսինքն բնականաբար այդ աշխատանքը կա եւ կարծում եմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն էլ մեծ թերություններով ակնկալիքները չեն արդարացրել։ Չեն արդարացնում, այո, ճիշտ եք ասում, այսինքն այն արդյունքները, որոնք որ մենք ակնկալում ենք եւ կարեւորը մարդկանց մոտ այդ արդարության զգացումը լիարժեքորեն ինչը որ հիմնականում եղել է պատճառ նաև փողոց դուրս գալու 2018 թվականին, այն
լիարժեք չի վերականգնվել եւ իհարկե շատ դեպքերում մենք երևի մոռանում ենք թե մենք ինչ հասարակությունում ենք ապրել, ինչպիսի ֆեոդալական հասարակությունում ենք ապրել եւ ինչքան սահմանափակ ազատություններ ենք ունեցել, դա իհարկե մոռացվել է արդեն, իհարկե մենք հիմա արդեն չենք փորձում ենք նաեւ ինքներս էլ շատ փորձում ենք ինչքանով որ ստացվում է համեմատության մեջ չդնել, արդեն 8 տարին քիչ ժամանակ չի եւ մենք չենք ուզում իրականում այդ համեմատությունները պետք է համատենք այս իշխանության այս իշխանության հետ, այսինքն բայց մենք համեմատություններ տանում, ես անձամբ համեմատություններ հաճախ տանում եմ այն ժամանակ, երբ որ հասկանում եմ, որ դիմացիները չեն հիշում բարձրապես, որովհետեւ հիշողությունը ճիշտ չի ջնջել, այսինքն այո, մենք պետք է համեմատենք իրենց նախընտրական խոստումների հետ, նույն հակակոռուպցիոն ռազմավարության, ենթադրենք ռազմավարությունն ներառված, միջոցառումների կիրարկման արդյունավետությունը գնահատենք, դրանք այլ հարցեր են եւ այո, մենք առաջ պետք է նայենք եւ ոչ թե մեզ անընդհատ տանենք հետ եւ անընդհատ նաեւ համեմատության մեջ դնենք այդ նախկին ներկա այդ երկընտրանքի առաջ ձախողման մասին իմ հարցը Տիկին Այվազյան մի քիչ պրովոկատիվ էր, որպեսզի դուք բացվեիք եւ խոսեիք, բայց ամեն դեպքում, երբ որ մենք տեսնում ենք հետընթաց, թեկուզ չնչին, թեկուզ փոքր եւ այլն, այստեղ հարցեր են առաջանում այդ քաղաքական կամքի տեսանկյունից, որ դուք ասացիք, որ իսկապես այդ կամքը տեսնում եք։ Դրա համար ես փորձեցի այդ հարցը բարձրաձայնել, բայց այնուամենայնիվ ժողովրդավարական բարեփոխումների ամենամեծ եւ կարեւոր կտորներից մեկը իսկապես իշխանության տարանջատումն է եւ այդ համակարգի իսկապես հավասարակշռված աշխատանքը տարանջատում եւ հավասարակշռում։ Մենք կարող ենք ասել, որ իշխանության կարևոր ժողովրդավարության տեսանկյունից կարևորագույն ճյուղերից մեկը դատա իրավական համակարգը ինքը իսկապես տարանջատված է, հակակշռում է իշխանությանը եւ անկախ է։ Մենք ինքներս ուսումնասիրություններ չենք արել եւ ես ինձ մասնագետ չեմ համարում այդ ոլորտում, բայց կարող եմ մի բան նշել, որ այո, շատ են քննադատվում կախվածությունները, որոշ կախվածությունները եւ ԲՏԽ աշխատանքը եւ որոշ դատավորների դեպքում նրանց քաղաքական անցյալը, անշուշտ կան այդ անհանգստությունները, բայց միաժամանակ մենք տեսնում ենք դատավորների կողմից որոշումների ընդունում, որոշ դեպքերում, երբ որ տեսնում ենք, որ կասկածում ենք, որ ենթադրենք քաղաքական ազդեցություն հնարավոր է լինի, դրա մասին բարձրաձայն գոռում են մարդիկ։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ դատավորը կարծես թե անկախ է որոշումը ընդունել եւ ոչ այդքան իշխանամետ, հա, եթե այդպես ասենք, այդքան ոչ այդքան իմիտացիա չի այդ գործերը։ Ես նույնիսկ լսել եմ, որ մարդիկ հաճախ դատավորներ նույնիսկ ավելի շատ կարող է կախվածություն ունենան կրկին կներեք այս բառի համար, բայց նախկին ռեժիմի նախկին համակարգից, այսինքն չեմ կարող դատողություններ անել, բայց այն հանգամանք, որ մենք առնվազն ունենք որոշ ազատություններ դատավորների համար եւ արդեն մնում են նրանց իրավասության ըստ էության ումից կախվածության մեջ մտնել կամ լինել անկախ դատավոր, դա կա։ Նախկինում ես կարծում եմ, որ ճնշող մեծամասնություն այնուամենայնիվ կախված էր։ Հիմա մենք ինչ որ նշաններ առնվազն տեսնում ենք այդ դատական որոշումների, որոնք որ անկախության ցուցիչ են։ Մենք ինքներս ենք վերջերս ազգային ժողովի նախագահի դեմ հայց շահել, երբ որ մեզ չէր թույլատրվում մասնակցություն ունենալ կոռուպցիական խախտման հանձնաժողովի անդամների մրցույթին ներկա գտնվել եւ պարզապես դիտորդություն անել, մենք շահել ենք այդ դատը։ Մենք վերջերս ինքներս դատարան ենք ներկայացրել մի շարք գործեր կուսակցությունների դեմ, պետության կողմից ֆինանսավորող կուսակցությունների դեմ, որոնք որ չէին պատասխանել մեր հարցմանը, այդ կուսակցությունների մեջ էր քաղաքացիական պայմանագիր եւ մեր հարցումից հետո նրանք պատասխանել են, ճիշտ է, դատարանին կարծես դատական որոշմանը չհասավ գործը, բայց ամեն դեպքում այլ ուզում եի ասել, քանի որ կասկածի տակ է երբեմն դրվում այդ կողմնակալությունը կամ մեղրամի սնդավորակում, ուզում եմ ասեմ, որ դա այդպես չի եւ ինչ վերադառնալով դատավորներին կարծում եմ, որ ամեն դեպքում մենք նշեցի, մենք չենք ուսումնասիրել ինքներս, դրա համար այդ որակյալ դատողություն չենք կարող ինքներս մեր փորձի հիմա վրա անել։ Չէ, դրա համար ընդհանրական հարցը ձևակերպեցի, այսինքն տեսնելով ակնհայտ է, որ կան դատավորներ ու բազմաթիվ են դրանք, որոնք որ ընդունում են անկախ որոշում։ Մնացածը արդեն գիտեք, ցավոք սրտի մեր
հասարակության մեջ կա առհասարակ եւ բավականին կարծրացած է եւ բազմաթիվ շերտերում է կարծրացած այդ ծառայամտությունը եւ շատ նույնիսկ անկախ որակվող շատ պաշտոնյաներ իրենց մոտ կամ ծառայամտությունը կամ նաեւ միգուցե ապահովության զգացում միգուցե իրենց տեղում շատ ապահով չեն զգում եւ զգուշանում են այսպես ասած որոշումներ ընդունելուց կրկին էլի մեր հասարակության խնդիրներին անդրադառնալով շատ ակնհայտ նկատվում է այդ նախաձեռնողականության պակասը։ Դա նկատվում է ոչ միայն պետական համակարգում, նաև նույն հասարակական քաղաքացիական դաշտում, երբ որ մարդիկ չեն զգուշանում են արտահայտվել, զգուշանում են նախաձեռնողականություն ցուցաբերել ու դա ինչ որտեղ արտացոլում է մեր ամբողջ հասարակության պատկերը եւ նաեւ պետական պաշտոնյաների եւ շատ ակնհայտ է մեծ համայլ հարաբերվելով տարբեր պաշտոնյաների հետ, որ շատերը պարզապես այսպես հարմար տեղավորվում են իրենց պաշտոններում եւ սպասում են, որպեսզի վերևից ինչ որ հրահանգներ իջնեն, որպեսզի հանկարծ իրենք մի բան չանեն, որ չբավարարի կամ Չինովնիկները միշտ այդպես են, դեպի վերև են աշխատում, քան թե դեպի ներքև։ Բայց չինովնիկի դեպքում դա ինչ որտեղ այդ հիերարխիկ կառուցվածքի պարագայում միգուցե կարելի է ինչ որտեղ հասկանալ, բայց կարծում դա նաև մեր մշակույթում է նստած, չգիտեմ, միգուցե դա սովետական ժամանակներից է գալիս, միգուցե դա այդ վերլուծական մտածողության խնդիրներից է գալիս, չեմ կարող համարձակությունից է գալիս, չեմ կարող ասել, բայց դա կա եւ նույն դատավորների նմանատիպ վարքագիծը եւ ես նաեւ դրանով կպայմանավորեի անկեղծ ասած, ինչպես եւ շատ այլ պաշտոնյաների նման վարքագիծ։ Բայց ամեն դեպքում կարեւոր է իշխանությունը ինչ մեսեջը հղում դատավորներին կամ դատական համակարգին գործադիր է նկատի ունեմ։ Երբ դատավորը օրինակ մի կողմից լսում է, որ դատական համակարգը ազատ է, անկախ է, չգիտեմ, կարող է հանգիստ գործել, բայց մյուս կողմից տեսնում է, որ իր վերադասին մեկ SMS-ով հեռացնում է աշխատանքից կառավարության ղեկավարը, որը մեծ հաշվով դրա իրավասությունն էլ չունի, այսինքն անկախ մարմին է, նա պետք է որոշի, գիտեք ինչպես է ընտրվում եւ այլ եւ այլ։ Դատավորը ինչ եզրակացություն պետք է անի, ինքը անկախ է թե ազատ է։ Իհարկե, դա շատ մտահոգիչ է, երևույթ առհասարակ մտահոգիչ է, առհասարակ 2018-ից սկսած բոլոր աշխատանքից հեռացման, համարյա բոլոր այդ բարձրաստիճան պաշտոնյաների հեռացման բոլոր process-ները եղել են բավականին խնդրահարույց եւ եւ բավականին տգեղ եմ կարծիքով եւ պետք է հասկանալ, պետք է մտածել ինչպես է պետք ճիշտ ձևեր, այսինքն պետք է շատ մտածելու բան չկա, պետք է լինի օֆիցիալ գործ Դրանք ես ուղղակի հիշեցնում Դավիթ Սանասարյանը հիշում եք ինչպես ազատվեց աշխատանքից եւ շատ հետո արդարացվեց, մարդը 8 տարի պայքարեց, իր կյանքից 8 տարի գնաց ու վերջում ասում են, գիտեք, արդարեք կներեք, այսինքն կներեք էլ չեն ասում։ Տեսեք, նույն Դավիթ Սանասարյանի արդարացումը դատավորի կողմից է եղել, չմոռանանք։ Այո, բայց 8 տարի ինքը դատարաններով կարծում եմ, որ ոչ բոլոր, այդպես բոլորը իհարկե ես չեմ հիշի, բայց շատերը, որոնց որ մենք նկատել ենք, ոչ ճիշտ, ոչ բավականին տգեղ ձևով են եղել, շատ դեպքերում վստահ չեմ, որ հիմնավորումներն են ճիշտ եղել եւ կարծում եմ, որ շատ դեպքերում մենք պարզապես կորցրել ենք հայրենասեր պրոֆեսիոնալ պաշտոնյաների, որոնք օգուտ կբերեին մեր երկրին եւ նրանք ստիպված են եղել գնալ մասնավոր հատված կամ հասարակական սեկտոր, այդ առումով միանշանակ է, որ շատ բան մենք ունենք անելու։ Եվս մի գործի մասին, եթե հետևել եք դրան, ձեր կարծիքն ասեք որպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, Նարեկ Սաղաթելյանի եւ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի գործը, որը կարծես վիրավորանքի հետ է կապված, եթե չեմ սխալվում։ Մի կողմից հայտարարվում է Հայաստանում վիրավորանքը ապաքրեականացվել է, բայց այս մարդիկ այս պահին պատիժ են կրում եւ գտնվում են ճաղերի հետևում։ Ինչպես եք դուք մեկնաբանում ձեզ համար ընկալում այս գործը, ինչպես էլ մենք իրենց վերաբերենք այդ մարդկանց, բայց եթե կա իրավունքի խախտում, կա իրավունքի խախտում, եթե չկա, չկա։ Անկեղծ ասեմ, չեմ հետևել եւ նաեւ իրենց նախկին գործունեության չեմ հետևել, այդ առումով չեմ կարող ոչինչ ասել։ Շատ լավ։ Տեսեք, հիմա շատ սա երևի վերջին հարցն է եւ դրանով ավարտենք, շատ է խոսվում, որ հատկապես նաեւ քաղաքասարակությունն է դիրքավորվում այդ առումով քաղաքասարակության ներկայացուցիչները։ Հիբրիդային պատերազմ, ՖԻՄ-ի արտաքին ներգործության գործիքակազմ, գործիքներ, որ երբ դա ասում ենք, շատ հաճախ հասկանում ենք Ռուսաստանը, հա, որ կամ մեկ կամ երկու կենտրոն, ոչ միայն Ռուսաստան, Թուրքիան կարող է լինել, Ադրբեջանը կարող է լինել, որ ազդում են Հայաստանի ներքաղաքական process-ների վրա կամ փորձում են ազդել այդ process-ների վրա։
Այդ առումով քաղաքասարակությունը հատկապես Ռուսաստանի հետ կապված բավական ակտիվ է։ Մեղադրում է Ռուսաստանին, երբ լինում են նման հայտարարություններ, օրինակ Սոլովյովի վերջին հայտարարությունը, որ Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում այսպես կարող է SVO իրականացվել հատուկ ռազմական գործողություն կամ պատերազմ, որպեսզի, չգիտեմ, ենթարկեցնեն Հայաստանը իրենց, հա, գուցե։ Եվ դրան շատ արդարացիորեն մեծ ցասում եղավ այդ հայտարարությանը, թեպետ պետք է հասկանալ Սոլովյովը դա Կրեմլն է, թե Կրեմլը չէ։ Բայց երբ լինում է հայտարարություն հակառակ կողմից, թեկուզ ոչ այդքան ագրեսիվ, բայց ներգործությունը լինի ագրեսիվ թե փափուկ, հա, օրինակ Վենսի հայտարարությունը այն մասին, որ ընտրությունների համատեքստում ինքը աջակցում է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, հա, դա ոչ մի ցասում չառաջացրեց քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մոտ։ Օրինակ դուք որ լսեցիք այդ հայտարարությունը, հա, ձեզ համար խնդրահարույց չէ, որ մի երկրի ներկայացուցիչ կարող է թեկուզ նման կերպ դրական առումով ինչ որ աջակցություն հայտնել վարչապետին, իշխող քաղաքական ուժին, դա եւս բան է, ներգործության ձև է, թե ոչ։ Իհարկե ազդեցության ձև է եւ իհարկե կարծում եմ ճիշտ չի, երբ որ ուրիշ երկրի ղեկավարներ այլ երկրում եւ որպես կանոն դա մեծ երկրների ղեկավարները փոքր երկրներում կամ ոչ միայն ղեկավարները իդեպ տարբեր մակարդակի պաշտոնյաներ եւ ընդհանուր մինչեւ Սալավյոներ մյուս երկրի իշխանության վերաբերյալ իրենց կարծիքն են արտահայտում, կարծում դա աջակցում կամ քննադատում։ Այո, եւ պետք է իհարկե նաեւ ենթադրենք, որ առաջիկայում եվրոպական այդ մեծ խորհրդաժողովն է լինելու եւ չեմ բացառում, որ կարողանան եվրոպական այլ պաշտոնյաներ եւս դա անեն։ Իհարկե դա Ու այդ կարծես նախընտրական շրջանում է։ Նախընտրական շրջան է, կարծես քարոզչական նախընտրական քարոզչության ժամանակահատվածից առաջ է, այդ ընթացքում չի ընկնում, բայց ամեն դեպքում խնդրահարույց է բոլոր դեպքերում։ Բայց այստեղ մենք պետք է նաև տարբերակենք այդպես բանավոր ասված խոսքերը եւ ներդրումները ֆինանսական կամ ազդեցության տարբեր լծակների այդ ընտրապայքարում ինչ որ ազդեցություն ունենալու համար։ Սա կարևոր է տարբերակել իհարկե, մենք չենք կարող Վենսի մի հատ նախադասությունը համեմատել, ենթադրենք այն բազմաթիվ, չգիտեմ, ֆեյքերի ու ապատեղեկատվական հոսքերի հետ, որը գալիս է Ռուսաստանից ու առնվազն ինչ որ կան նշաններ, որ դրանք նաև պետական հովանավորչությամբ են արվում։ Դրա համար հրապարակումները բազմաթիվ են դրանց վերաբերյալ եւ ֆակտ չեկինգները, փաստերի ստուգումները, այո, կան այդ։ Եվ կարծում եմ ճիշտ է, այսինքն դրա համար եմ ասում, մենք պետք է կարողանանք ճիշտ տարբերակել, թացի չորից տարբերել, որովհետեւ երբ որ մենք բոլորը միասին ասում ենք, որ բոլորը իհարկե բոլորը վատ է, բայց մի դեպքում դու չունես անվտանգային սպառնալիք եւ դա այդքան չի ազդի իմ կարծիքով, նույն հասարակության կարծիքի կարող է ազդել իհարկե, բայց մյուս դեպքում դու գործի ես դնում մի հատ հսկայական մեքենա, ում կեղծ եւ ոչ մաքուր, հա, եղանակներով գործարկվող մեքենա, որը որ փորձում է մարդկանց ապատեղեկատվություն մատուցել, ազդել նրանց կարծիքների վրա, կարծում շատ եւ նրա մասշտաբները եւ այդ տարբեր գործիքների օգտագործումը համատեղ, որը որ հենց այդ հիբրիդային սպառնալիքներ իրենց ենթադրում, դա շատ մեծ ազդեցիկ գործիք է, չեմ կարծում եմ, որ ես չեմ ասում հավասարության նշան դնել, Տիկին Ավեզյան, ես ասում եմ կամ մի ներգործության ձև, որի դեմ խոսում ենք, լրագրողները հետաքննություններ են իրականացնում եւ այլ, կամ մեկ այլ ներգործության ձև, գոնե այդպես է ներկայացվում, այդպես է դա հասկացվում, որի վերաբերյալ կարծես լոյալ է վերաբերմունքը։ Դե այդքան է այդպես չի, երբ որ ամեն անգամ մենք ամեն խոսքի, մենք ամբողջ օրը չենք կարող ենթադրենք նույն քաղաքասարակության ուրիշների անունից եւս խոսեմ, հա, մենք չենք կարող ամեն օր ասել, թե այսօր ինչ վատ բան է կատարվել ու քննադատել դա։ Երբ որ հարցնում եք, ես պատասխանում եմ մեր կարծիքը, այո, դա կարծում եմ այդքան էլ նորմալ չէ, այո, մենք երևույթներին իհարկե պետք է գնահատական տանք, երբ որ նպատակարար կհամարենք ինքներս կամ երբ որ կառուցանագրենք դա ենթադրենք մեր դիտորդական զեկույցներում կամ երբ որ մենք հարց կտան, ինչպես որ հիմա եք տալիս, բայց այդ ակնկալիքները շատ դեպքերում նաև կարծում եմ դա էլ մի առանձին սպառնալիքներ են, երբ որ քաղաքասարակության ներկայացուցիչները պարզապես շանտաժի են ենթարկվում, ինչի սրա մասին կարծիք չեք հայտնում, ինչու
սրա մասին սա չեք քննադատում, սա չեք ամ, կարծում եմ մեզ պետք է հանգիստ թողնեն եւ կարծում յուրաքանչյուր կազմակերպություն ինքը կարող է որոշել ինչի մասին խոսել եւ շատ դեպքերում եթե որևէ մեկի կարծիքը չի համընկնում մեկ ուրիշի հետ, սկսում են այդ հալածանքի դրսևորումները, որը կարծես դարձել են շատ նորմալ գործիք սոցիալական մեդիայում եւ դա էլ է շատ վտանգավոր տենդենս, կարծում եմ մարդիկ պետք է մի քիչ ավելի լայնախոհ լինեն եւ ավելի բաց լինեն բազմակարծության առաջ ու բազմակարծությունը դեռ թշնամության չվերածեն։ Չէ, դա միանշանակ մարդիկ կան ունեն մի կարծիք, կարող մտածում են որ քաղաքասարությունը հենց այդպիսի կարծիք կամ իշխանությունը կամ ինչ որ մեկը հենց այդպիսի կարծիք պետք է հայտնի, եթե չհայտնեց, ուրեմն դավաճաններ են եւ այլն։ Քաղաքասարակության ներկայացուցիչ եւ ամեն օր հայտնեն իրենց կարծիքները, ինչը որ շատերը նաեւ արել են։ Այո, ուղղակի այնուամենայնիվ Վենսին նման հայտարարություն դա օրդինար ինչ որ ամենօրյա հայտարարություն չի։ Եթե դա հնչում է թիվ 1 գերտերության երկրորդ դեմքի կողմից, չեն կարող ասել, որ ամեն օր հնչում են հայտարարություններ, մենք չենք կարող ամեն ինչին անդրադառնալ։ Հիմա ինչ Վենսին քննադատենք, ասենք մենք դատապարտում ենք Վենսին, այսպիսի ու ասում եմ էլի են լինելու այդպիսի բաներ, վստահ եմ որ լինելու են։ Եվ մի հարց, որը կարծում եմ ձեր մոնիտորինգի տակ է, այս պահին թեպետ նախընտրական քարոզարշավի բուն, այսպես վիճակում չենք, բայց մենք տեսնում ենք երևույթներ, որ հենց շատ հարիր են, շատ նման են նախընտրական քարոզարշավի, հա։ Օրինակ Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանը այս պահին ակտիվորեն քարոզարշավի մեջ է կարելի ասել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ակտիվորեն քարոզարշավի մեջ է, թե ներքին, այսպես պրայմերիզի մասին են իրենք խոսում, բայց մենք տեսնում ենք նաև պաստառներ կպցված, հա, հանրապետությունով մենք տարբեր տեղեր խաղաղություն, այդ հայտնի սրտիկի նշանով եւ այլ եւ այլը։ Տեսնում ենք նաև ավտոբուսներ, որոնցով շրջում են։ Սա ընտրական օրենսգրքի խախտում է, թե ոչ։ Ընտրական օրենսգրքով սահմանված է նախընտրական քարոզության ժամանակահատվածը, որը մոտ 1 ամիս է, բայց դա չի ենթադրում, որ քաղաքական ուժերը չեն կարող նախընտրական քարոզություն իրականացնել այդ ժամանակահատվածից դուրս։ Պարզապես այդ ժամանակահատվածը սահմանված է նրա համար, որ հանրային ռեսուրսները ավելի հավասար բաշխվեն եւ օրինակ հեռուստաժամերը, գովազդային վահանակները, միջոցառումների համար սրահների տրամադրումը համայնքների կողմից միգուցե դրանք հավասար հնարավորություններով բաշխվեն եւ միգուցե վիճելի է որ դա 1 ամիս է ընդամենը տևում, միգուցե իմաստունի ինչ որ առումներով այդ ժամանակահատվածը երկարաձգել, ավելի երկար դարձնել, որպեսզի ավելի շատ հնարավորություն ունեն, հավասար հնարավորություններ ունեն տարբեր ուժերը։ Այդ առումով որևէ մեկի քարոզչությունը հարցակային տակ չի տրվում եւ նույնիսկ ասվում է, որ ցանկացած կուսակցություն ընտրությունների հաջորդ օրվանից արդեն պետք է սկսի հաջորդ ընտրությունների համար իր նախընտրական քարոզչությունը, ինչը որ կարծում եմ ճիշտ է։ Տեսականորեն ցանկացած ուժ կարող է եւ իր պաստառներով ամեն ինչով շրջել հանրապետությունով մեկ իրականացնել քարոզություն եւ դա որևէ շատ կարեւոր է, որ նրանք այդ ծախսերը ներառեն իրենց նախընտրական հիմնադրամներում, որը արդեն մենք կտեսնենք ավելի ուշ։ Այդտեղ է, որ մենք վստահ պետք է լինենք, որ նրանք իսկապես ներառում են այդ ծախսերը այնտեղ։ Եթե ներառում են, ապա այնտեղ խնդիր չկա։ Այսինքն տեսականորեն, եթե մի ուժ էությամբ ուժ է, բայց ձևով ինքը հիմնադրամ է, չգիտեմ, ձևով ինքը դեռ ուժ չէ եւ այլն եւ իրականացնում հսկայական ծախսեր, դա սա արդեն դա լավ խնդիր եք բարձրացնում, իրականում մեր իրականության մեջ հիմա, հա, նախ երևի ասեմ, որ Հայաստանում այդ կուսակցությունների ֆինանսավորման կանոնները բավականին խստացվել են եւ դա ստեղծել է հնարավորություն կամ տալիս է այդպես միտք շատ քաղաքական ուժերի, քաղաքական նկարտումներ ունեցող ուժերի փորձել շրջանցել արկա կանոնները։ Եվ դա է պատճառը, կարծում եմ, նաև դա է պատճառը, որ շատերը չեն դեռևս չեն գրանցվում կամ ուշ են գրանցվում, օրինակ անցյալ տարի կարող էին գրանցվել եւ անցյալ տարվա հաշվետվություն նաև ներկայացնել, ինչը իրենք չեն արել։ Այս տարվա հաշվետվությունը, օրինակ ծախսերը, դրանք կարող է չերևան մինչև մայիս, մենք չենք տեսնելու ինչ ծախսեր են իրենք արել։ Միայն նախընտրական հիմնադրամը կտեսնենք եւ մենք լիարժեք չենք տեսնի դա արտացոլված է թե չէ։
Նրանք միաժամանակ հիմա կան ուժեր, որոնք համ կուսակցությունն են ստեղծել, բայց միաժամանակ իրենց նախկին քաղաքական այդպես շարժման անունն են կիրառում կամ զուգահեռաբար երկուսն էլ աշխատացում են, ընդ որում երկուսն էլ գումարներ են ծախսում։ Այդ երրորդ անձանց կողմից ֆինանսավորումը, որը որ կարող են լինել, չգիտեմ, տարբեր կամ հիմնադրամներ, հասարակական կազմակերպություններ, բայց որ ավելի վտանգավոր է, ոչ մի կարգավիճակ չունեցող ինչ-որ խմբեր, որոնք որևէ հաշվետվողականության դաշտում չեն երևալու եւ շատերը հիմա մենք տեսնում ենք դա արդեն միտում է դարել, շատերը հենց այդ գործելավոճն են ворթեգրել, որպեսզի թաքցնեն ամենայն հավանականությամբ։ Նախկինում այդպես չէր, չէ՞, ես Դե ճիշտ եմ նշեցի, հասկանում։ որ նախկինում կուսակցությունների ֆինանսավորման, ճիշտ է, 21 թվականին արդեն կար նոր օրենքը։ Նախկինում, գիտեք, մենք եթե 18-ից առաջի մասին խոսենք, մենք այդ խնդիրը չունեինք, որովհետև մենք մեր կուսակցությունները ֆինանսավորվում էին օլիգարխների կողմից, շատ բաց կերպով, բոլորը գիտեն, որ ում կուսակցությունը, որ ում փողեր է տալիս, իրավաբանական անձանց համար արգելված չէր այդ ֆինանսավորումը, այդ խնդիրը չի եղել, շատ բաց եւ հիմա որ կարգավորված է, դաշտը փորձում են շրջանցել։ Կարգավորել ենք, փորձելով նաեւ ապագա այդ ազդեցության լծակները բիզնեսի կողմից իշխանության վրա ազդեցության լծակները սահմանափակենք, օտարերկրյա ֆինանսավորումը սահմանափակենք, բնականաբար որոշ ոչ օրինավոր դաշտում գործել ցանկացող կուսակցությունների համար դա խնդիրներ է ստեղծում եւ նրանք պետք է մտածեն թե ինչպես շրջանցել։ Ես իհարկե չեմ կարող ասել, որ բոլորը հենց այդ միտումով են անում, որոշների մոտ կարող է բնականոն զարգացում են շարժվում դեպի կուսակցություն, բնականաբար, բայց քանի որ դա շատ տարածված է եւ շատերն են հիմա այդ ոճով առաջ գնում, դրա համար մենք ունենք այդ կասկածները, մարդիկ պարզապես փորձել են օգտվեն այն բացերից, որոնք որ օրենքը թողել է, շատ դեպքերում այդ գերկարգավորումները եւս կարող են ստեղծել խնդիրներ, դա տարածված պրակտիկա է։ Եվ դա են օգտագործում ըստ էության նաև որոշ ծախսեր թաքցնելու համար։ Եթե իրեն գրանցվեցին եւ մասնակցեցին ընտրություններին, ի վերջո ինչ որ մուտքեր եւ ծախսեր բնականաբար պետք է հայտարարագրեն, բայց դա էլ այլ խնդիր է, որ մենք շատ ծախսերի մասին մենք իմանանք միայն մյուս տարվա հաշվետվությունների ժամանակ մյուս ֆիսկալ տարի, եւ դա մեզ ստիպում է, որ մենք հիմա օրինակ կառավարությանը փորձենք համոզել կամ իշխող քաղաքական ուժին փորձենք համոզել, որ կարգավորում մի շարք լրացուցիչ կարգավորումներ ավելացվեն թափանցիկության մասով մասնավորապես, քանի որ մեր կարծիքով դա շատ մեծ ռիսկ է առկա ընտրությունների համար, եւ այստեղ է որ մենք տեսնում ենք օրինակ նաեւ որ կառավարությունը չի լսում մեզ եւ մենք ստիպված ենք լինում բաց չեմ կարող իր համարել է նորմալ դա որ շրջանցվի օրենքը այդպես քննարկումներում իհարկե նորմալ չի, բայց ամեն դեպքում նաև ընտրություններին շատ մոտ ժամանակահատվածում այդքան հակված չեն փոփոխություններ անելու, բայց մեր առաջարկները միտված են թափանցիկության ավելացմանը, հաշվետվողականության ավելացմանը եւ դրանք շատ կարևոր են պարզապես ավելի օրինավոր ընտրություններ ապահովելու։ Շատ կարճ, եթե կարելի է սրանով ավարտենք իսկապես մամուլը պարբերաբար է գրում հետաքննություններ են իրականացվում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության երբ որ բացվում է, արդեն տարեկան հաշվետվություն ներկայացում է կուսակցության հիմնադրամի եւ ծախսերի եւ այլնի հետ կապված, այդ հիմնադրամում հանգամանքություններ են արել կուսակցության աջակցել են տարբեր բիզնեսների ներկայացուցիչներ, որոնց մի մասը պետական տենդերներ են շահում կամ ինչ որ մի ձև փոխկապակցված են քաղաքացիական կազմակերպության, քաղաքացիական ուրեմն պայմանագիր կուսակցության հետ։ Սա խնդրահարույց է թե ոչ, որովհետև մեծ հաշվով որ նայում ես գումարը սուպեր մեծ գումարների մասին չի խոսքը, բայց դրանք կան։ Թեկուզ 1 դրամը պետք է հասկանալ։ Դրանք խնդրահարույց են ձեր տեսանկյունից։ Շատ խնդրահարույց են, այո, շատ խնդրահարույց են։ Լուծումները մենք լավ չենք պատկերացնում ինչպես է հնարավոր։ Դա այդ կոնտրակտները կարող են լինել նախապես կամ հետո նաև խոստումների միջոցով հետագայում տեղի ունենան, Դեռևս լուծումները չենք պատկերացնում ինչպես պետք է, որպեսզի կարողանանք նաև առաջարկություններ ներկայացնել, բայց շատ խնդրահարույց, այո, այսինքն իրականում այդ բիզնեսներին իրավաբանական անձանց կողմից կուսակցությունների ֆինանսավորման սահմանափակում հենց դրան է միտված, որպեսզի բիզնեսները չտան այդ գումարը եւ չունենան ազդեցության լծակներ, իհարկե մեծ գումարներ չեն ձեր ասածով,
եւ ազդեցությունը այդպեսին մեծ կարող է չի լինի, բայց ամեն դեպքում դա կարող է լինի այդպես լավություն դիմաց գործարք եւ մենք տեսնում ենք, որ դա տեղի է ունենում այդ նույն բիզնեսների ղեկավար անձանց կողմից տրամադրվող գումարներով, ինչը մի կողմից նաև բնական է, որտեղ շատ երկրներում նաև բնական է, որ իշխող ուժը միշտ այդ առումով առավելություն է ստանում եւ շատերն են հակված իշխող ուժին տալ, այսինքն այդ առումով յուրօրինակ երևույթ չի, բայց որ բացասական երևույթ է միանշանակ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սիվիլետ տաղավարում ես զրուցեցի Սոնա Այվազյանի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։